Ես առաջի անգամ հենց դեռ նոր էր սկսել մեր երկրորդ նախագահան առաջադրվելու ցանկություն հայտնել։ Մեծ սիրով ողջունել եմ դա որպես մտավորականի, որպես Հայաստանի քաղաքացու, դեռևս մարդ ամսին հայելի ակումբում հրապարակայնորեն այդ մասին ելույթ եմ ունեցել, տեսագրություն հերացալկվել է։ Եվ այստեղ ոչ թե ասենք իմ ելույթի հանգամանքն եմ կարևորում, այլ ես այդ պահին զգացի, որ բացի անվտանգության մասին, բացի այն մեծ հույսերի, որ մեզ հետագայում արդեն մոտ ապագայում ղեկավարը հաղթանակած ղեկավարը, պետականաշինության հարցում մեծ դեր կատարած ղեկավարը, նաև դիլիջանցիներս յուրահատուկ երախտագիտություն դրսևորենք ընտրության հարցում։ Ես այնտեղ ասացի, որ այս հին Դիլիջան պատմաճարտարապետական գեղեցիկ համալիրը, Դիլիջանի ճարտարապետության զարդը, հարգարժան նախագահի շնորհիվ է վերակառուցվել, և դա շատ մեծ ջանքեր էր պահանջում։ Ներգրավելով այդտեղ Ջեփ Թուֆենկյանին, ամենաբարձր մակարդակով կատարվեց այդ հիմնանորոգումը, և դրա վկայությունը հանդիսացավ այն, երբ որ 2008 թվականին արդեն բացումն էր, հարգարժան նախագահ չէր մասնակցում, Արմեն Գևորգյանն էր մասնակցում փող վարչապետը, արտասահմանյան երկրներից ժամանած շատ ճարտարապետներ, շատ արվեստագետներ, շատ բարձր գնահատական արժանացրին։ Ես հիմա այս մեր երիտասարդ սերնդի ներկայացուցիչները կարող այսպես հիանում են այդ ճարտարապետական հուշարձանով, դրա կարևորությունը լավ չպատկերացնեն։ Եվ հիմա իմ կարծիքով այսպես հրապարակայի ձևով նորից նրանց ասելով այդ մասին, հիշեցնելով այդ մասին, որ Հայաստանի այցեքարտներից մեկը հանդիսացող այդ կոթողը արդեն քանդման եզրին էր, և հիմա գեղեցիկ ձևով դեռ շատ ժամանակ կծառայի Հայաստանին։ Հաջորդը ես իհարկե նպատակ չունեմ այստեղ անընդհատ թվարկեմ, կոնկրետ Դիլիջանի սպեցիֆիկայով եմ ասում, թունելի շինարարություն, այնքան խորհրդային միության նման հզոր երկիրը ավարտին չէր հասցրել, կիսատ էր թողել իր այդ հսկա կարողություններով։ Հարգարժան նախագահի ջանքերի շնորհիվ այդպիսի մի մեծ գանձ պարգևեց հատկապես մեր ռեգիոնին, ինչու՞ չէ նաև Հայաստանին, և շատ կարևոր նշանակություն ունի բոլոր ասպեկտներով մեր քաղաքների, մեր այս ռեգիոնի զարգացման համար։ Հիմա քաղաքական պահով ասեմ, ձեզ բոլորս էլ կանգնած ենք եղել, իհարկե մենք վաղուց ենք կանգնած եղել այն ուղու վրա, որ ժողովրդին լավ վիճակի հասցնելու հնարավորություն միայն կարող է ունենալ, առավել ևս պատերազմական վիճակում գտնվող հարցեր ունեցող երկրի համար, դե բնականաբար ավելի հնարավորություններ ունի հաղթող ղեկավարը։ Սա ասեք տրամաբանության ամենատարական պահանջն է, և բացի դրանից, եթե մեր երիտասարդները հիմա չեն էլ պատկերացնում, արդեն այսպես ասած իներցիայով նորմալ մի տեղ աշխատում են, աշխատավարձեր են ստանում, երևի իրենց ծնողներից լսած կլինեն, որ մինչև հարգարժան նախագահի կառավարումը մենք 3-4 ամիս աշխատավարձ չենք ստանում, ուսուցիչները 7000, 6000, այսպես ես կարգով տարիներ էր տևում։ Հիմա միանգամից այդ կարգապահությունը մտցվեց, և շատ խիստ, և միանգամից բավականին բարձրացումով։ Ինչի համար եմ ես ասում, որ այդ խստապահանջությունը նաև կիրառվելու է հիմա ընդհանուր բարիք բերելու մեր ժողովրդին։ Ընտրության ժամանակ հանկարծ չտատանվեք, թե չէ նորից կգնանք, ընկնենք այդ նման վայրի վերումների մեջ, դե հիմա գիտեք ինչ, ժողովրդի ճակատագիրը չի կարելի տենց վախտիկը մաճուկի ենթարկել, և ուզում է արդեն հարցը տալ։ Դե բնական չէ լինի հիմա միանգամից հարցը տայի, իմ զգացմունքները դե արտահայտեի։ Հարցը հետևյալում է, այդ հարցի մեծ մասին արդեն հարգարժան նախագահան պատասխանեց, ես ուզում էի ասել Դիլիջանից ներկայիս գրավչության պայմաններում հատկապես ո՞ր ծրագրերի մեջ հնարավոր է ընդգրկվել, տուրիստական միջազգային ծրագրերի մեջ, մենք ավելի շատ հակվածություն ունենք այդ Մետաքսի մեջ ճանապարհի ուղղությամբ, որովհետև դա համարյա գիտականորեն, ոչ թե համարյա, գիտականորեն հիմնավորված է, որ ոչ գլխավոր ճյուղը միջուղն է Դիլիջանով է անցել։ Նույնիսկ Արմենթելի, եթե հիշում եք, ցուցանակներ էր դրել, Մետաքսի ճանապարհ, Մետաքսի ճանապարհ։ Սա հանցեղ է, բայց համոզված եմ, որ ձեր կառավարման օրոք, որ շուտով կսկսվի, Դիլիջանը շատ մեծ դվերներ կստանա այդ առումով, և ամենակարևոր ծրագրերի մեջ կընդգրկվի։ Ուրեմն այսպես նաև հաջողություն եմ ցանկանում այս ընտրաշալով ձեզ, շատ մեծ գերազանցությամբ, արդեն իսկ ձեր ընտրաշալ վերածվել է հաղթարշավի, վերջակետն էլ այսպես դնենք, և շարունակենք ձեր ղեկավարությամբ աշխատել և շենացնել մեր երկիրը։ Ամենայն լավ բարիք մեր ժողովրդին և հաջողություն ձեզ։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Դուք մի շատ հետաքրքիր մարդու անուն եք տվել, Ջեյմսի անունը։ Ես չեմ սխալում, հիմա Դիլիջանում ենք։ Ծուֆենկյանի մասին, չէ՞, խոսքնաց հիմա Դիլիջանում է։ Հիմա նայեք, մետաքսի այդ ճանապարհը ոչ մեկին հանգիստ չի տալիս։ Չինաստանից մինչև Հունաստան, սաղ ասում են մենք ենք մետաքսի ճանապարհը։ Բայց ով որ նեց լավ ասում, ջիգերով ասում, համոզմունքով ասում, իր մոտով ավելի շատ է ստացվում։ Հիմա անկեղծ ասած, մերն է, մերը չգիտեմ։ Ես ենթադրում եմ, որ մենք ոնց որ այդ աշխարհագրական առումով տեղ պիտի լինենք, ուրեմն մերն է, ուրեմն պետք է այդ բրենդը սարքենք, դրա վրա ամեն ինչ կառուցենք, ընդհանրապես նման կարգի տուրիստական բաները լեգենդների վրա է կառուցվում և լավ են կառուցվում, և հաջողում է նա, ով կարողանում է դա կառուցել և ճիշտ կառուցել, ճիշտ մատուցել, ճիշտ ներկայացնել։ Լրիվ ընդունում եմ, սենց ասեմ, չեմ էլ ուզում հետ գնամ, ապացուցված, չի, մերն է, մետաքսե ճանապարհը ստեղով անցել, որ ամեն ինչ պիտի անեք, որ բոլորը հավատան, որ այդպես է։ Սա է տուրիզմի բիզնես, այս պիտի անեք, փաթեթավոր էլ ճիշտ ձևով, ճիշտ ձևով ամեն ինչ կառուցել, եւ ճիշտ ձևով ուղղակի այդ մարքեթինգը բիզնես, այդ մարքեթինգը ճիշտ ձևով կազմակերպել, սա է։ Հանելու ենք, Դիլիջանը անկասկած այդ պոտենցիալը կա այստեղ։ Ես համոզված եմ, որ Դիլիջանի պոտենցիալը շատ ավելի մեծ է, ինչ որ կա, որովհետև ինքը այսօր ավելի շատ գալ այս սիրուն տեղը մնա, լավ ռեստորաններ կա, հետարքիր բան կա, բայց նաև տուրիզմը լիքը սեգմենտներոն է, ձիերով, ինչ-որ մարշրուտներով գնալ, տարբեր լիքը բաներ կա, և ամեն մեկը մեկին լրացնելով, տուրիստն ինչ ա ուզում, որ գա մինտե հանգստանա, կտրվի ինչ-որ բանից, տուրիստ կա շատ ակտիվ հանգիստ է ուզում, ուզումա մի րոպե ազատ ժամանակ չունենա, տուրիստ կա հակառակը հանգիստ է ուզում, նստի գիրք արդա, բոլոր հնարավորությունները պիտի տանք, և այս բնությունը այդ բոլոր հնարավորությունները ունի։ Ուղղակի պետք է անենք, և պետությունը պետք է այդ առումով երկրի գրավչությունը դրսում, ոչ մի հյուրանոց առանձին չի կարողանալ անել։ Օրինակ մենք տուրիզմը որ սկսեցինք զարգացնել, եթե հիշում եք, CNN-ով հատուկ բան էինք պատրաստել, ռոլիկ էինք պատրաստել, բավականին թանկ հաճույք էր, բայց հապը տտացնում էինք։ 98 թվականին մենք 97 թվականին ունեցել ենք ընդամենը 37,000 տուրիստ, 37,000, և մի հատ նորմալ հյուրանոց չկար, սա սովետական հյուրանոցներ էին, սովետական հյուրանոցը գիտեք ինչով էր տարբերվում, չգիտեք, երբ որ դուռը բացում ես, վկլուչացել է ոչ թե ստեղա, որտեղ բանա, վկլուչացել է դռան է մի կողմին, չգիտեմ, այդ ստանդարտները իմ համար զարմանալի էր, իսկապես դուռը բացում ես, հետո պիտի դուռը սեն շուրտաս են կողմից այդ լույսը միացնես, ինչ-որ ստեղ են ընդեղին գլխով խփելով բան, կամ մարդ պարկում է, նայում է, վկլուչացել չկա, հետո պիտի կաղնի, գնա այն դռանը մոտից լույսը անջատի, հետո նորը գնա, սենց մութում, հիմա փոխվել ասա, հիմա շատ հետաքրքիր, լավ, նաև իրենց դիզայնով, նաև շատ լավ սպասարկման մակարդակ ունենք իրականում Հայաստանում այսօր, և դա մեր գրավչությունն է, բայց պետք է նաև աշխարհը իմանա դրա մասին, չի կարող ամեն մի հյուրանոցի տերը գովազդով զբաղվի CNN-ի պես ալիքների վրա կամ Euronews-ի պես ալիքների վրա, այստեղ պետությունը պետք է ծախս անի, մենք ժամանակին այդ ծախսը արել ենք մի քանի տարի իրար վրա, և էապես տուրիստական հոսքերը մի քանի տարում, սենց 37,000-ից մի քանի տարում հասցրել ենք 500-600,000, նրանից հետո արդեն ինքը իրենով գնաց։ Հիմա այսքանը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ընդհանրապես սերվիսների հաջողությունը կապված է, թե ժորթի գրպանը փող կա, թե չկա, հենց փողը պակասում առաջինը սերվիսներն են, չէ իրենց վրա ազգում, առաջինը այդ։ Հիմա ամեն ինչ պիտի անեք, որ մարդկանց գրպանում Հայաստանում փողը չպակասի, ավելանա, հենց ավելացավ, բոլորի կյանքը լավանալու է։